Բարև ձեզ, Տիկին Մատ։ Եվ այսպես, ովքեր են մեր արևելյան հարևանները, քանի որ ձեր գրքում, որը որ վերջերս է հրատարակվել, դուք շատ մանրակրկիտ աղբյուրների հիման վրա ցույց եք տալիս նրանց ով լինելը, նրանց այն էթնիկական խնդիրները, որոնք առ այսօր լուծված են, եւ այն ծրագրերը, որոնք որ նրանք նպատակ ունեն իրականացնել այն տեսքով, որը որ մենք այսօր տեսնում ենք։ Ինչպես հենց աղբյուրների հիման վրա, ինչպես հասկանալ, ովքեր են իրենք, ինչ է նրանց իրական անունը։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, գիրքը վերջերս է հրատարակվել։ Գրքում ես փորձում եմ օբյեկտիվ եւ գիտական աղբյուրների հիման վրա, սկզբն աղբյուրների հիման վրա ներկայացնել այս խնդիրը, ինչպես է տեղի ունենում ուրեմն մեր հարևանների ազգակերտման գործընթացը։ Այստեղ, եթե ընդհանրապես արտասահմանում շատ տարածված է ադրբեջանական տեսակետը, ադրբեջանցիները տարածում են անգլերեն լեզվով տարբեր լեզուներով, բայց մենք պետք է նաև իրական պատմությունը ներկայացնենք և ցույց տանք, թե ինչպես է տեղի ունեցել այդ ուրեմն էթնիկ նախագծի սկզբնավորումը և նրա հետագա ընթացքը։ Երբ մենք նայում ենք հին շրջանին, 18-րդ դար, 19-րդ դար, մենք տեսնում ենք, որ այստեղ էթնիկ ինքնագիտակցություն ընդհանրապես ձևավորված չէ եւ ադրբեջանական գիտնականները, հա, պատմաբանները գրում են ադրբեջանական էթնոսի մասին, ովքեր իբր ուրեմն եղել են 19-րդ դարում եւ իբր երբ հայերին տեղափոխել են 1828 թվականին ուրեմն արևելյան Անդրկովկաս, ապա հայերին տեղափոխել են ադրբեջանական էթնիկ տարածքների վրա։ Հասկանալի է, հա, սա ինչ քաղաքական ուրեմն նպատակներով է արվում։ Երբ ուրեմն հայի թշնամու կերպարը հանդինս հայերի, փաստորեն սկիզբ դրեց էթնիկացման գործընթացներին։ Եվ եթե մինչ այդ 19-րդ դարում իրենք հիմնական շիական մշակույթի, շիական կրոնի ազդեցության ներքո իրենց նույնականացնում էին որպես շատ դեպքերում ուղղակի շիաներ, պարսիկներ կամ այս կամ այն ցեղի ներկայացուցիչներ։ Եթե ասեմ, որ նույնիսկ գրագետ ներկայացուցիչներ կային, ասենք Թոփչիբաշևը 19-րդ դարում, որը Սանկտ Պետերբուրգում դասավանդում էր, նա իր փաստաթղթերում գրված է ուրեմն պարսիկ։ Հա, բայց դա ամենևին էլ չի խոչընդոտում, որպեսզի այսօրվա ադրբեջանական պատմագրությունը նրան ներկայացնի որպես ուրեմն ադրբեջանցի գիտնական եւ ընդհանրապես շատ ու շատ գործիչների մշակութային նույն Ֆիրդուսին Նիզան, այո, նույն ճակատագրին արժանացան։ Հիմա խնդիրը, երբ որ 20-րդ դարի սկզբին սկսվեց այդ էթնիկացումը, բայց էթնիկացումը դա թյուրքացումն էր, այսինքն այս հանրույթը եկավ այն եզրակացության զարգացումների արդյունքում, որ իրենք ուրեմն թուրք են, հա, բայց սա 20-րդ դարի սկզբի աղբյուրներն են այդ մասին խոսում։ Մինչ այդ եւ նույնիսկ դրանից հետո էլ, երբ այն հարցին, թե դուք ով եք, նրանք պատասխանում են՝ ես Մահմեդական եմ, այս կամ այն ցեղի ներկայացուցիչ, ասենք ցեղի անունն էին տալի, Կուրծելի ցեղի օրինակ, հա, ես Մահմեդական կամ Շիա Մահմեդական եմ, հստակ անուն չկար։ Եվ ես ցույց եմ տալի, թե ինչպես էր ընթանում փնտրթուքը էթնոնիմի։ Էթնոսը պետք է ունենա էթնոնիմ, այսինքն էթնիկ անվանում։ Եվ այդ անվանումը պետք է ընդունելի, ընկալելի լինի այդ հանրույթի բոլոր անդամների կողմից։ Այնինչ մեկ 19-րդ դարի համար եւ 20-րդ դարի սկզբի համար ընդհանուր մինչեւ ստալինյան բարեփոխումները, այսպես ասած, հա, 1936 թվականին, երբ Ստալինն ասել դուք այսօր այդ ադրբեջանցիներ եք, մինչեւ այդ շրջանը մենք ընդհանուր էթնոնիմ չենք գտնում եւ չենք տեսնում։ Այսինքն կան շրջանառվող ադրբեջանական թաթարներ, ադրբեջանական թուրքեր, կովկասյան թուրքեր, մահմեդականներ ուղակի եւ այլն եւ այլն։ Եվ այս ուրեմն բազմազանության մեջ ընդհանուր էթնիկ անվանում այնուամենայնիվ չձևավորվեց։ Եվ սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ էթնիկ ինքնագիտակցությունը չձևավորվեց մինչեւ խորհրդայնացումը։ Իսկ ես խոսում եմ մանրամասն խորհրդային շրջանի մասին, ես պետք է նշեմ, որ խորհրդային կարգերը ըստ էության մեծ դեր խաղացին էթնիկացման գործ, նրանք զարկ տվեցին էթնիկությանը։ Իսկ ինչն էր պատճառը։ Հավասարություն պահպանել, հավասարություն, անշուշտ, անշուշտ։ Ուրեմն ընդունվեց, որ Անդրկովկասում 3 հիմնական ազգեր կան՝ հայեր, վրացներ եւ ադրբեջանցիներ, այդ ժամանակ կովկասյան թուրքեր էին ասում։ Եվ 1936 թվականին Ստալինյան ուրեմն
Որոշման կոչվեցին այսուհետ ադրբեջանցիներ եւ նույնիսկ ադրբեջանցի պատմաբանին եմ ես հղում, որը մեջբերում է Ստալինի այսպես ասած խոսքերը, որ ես չեմ հասկանում ինչու են Վրաստանում ապրում վրացիներ, Հայաստանում հայեր, իսկ Ադրբեջանում թուրքեր։ Ինձ մենք հենց այդ թեմային դեռ կանդրադառնանք, մենք հատուկ ռեպորտաժ ենք պատրաստել շատ կարճ հենց Ստալինի եւ ձեր գրքում ընդհանրապես տեղ գտած ամենահետաքրքիր դրվագների վերաբերյալ, թե ովքեր են ադրբեջանցիները առհասարակ։ Ես կցանկանայի ձեզ մեկ ուրիշ բան հարցնել, կապված Ադրբեջանի այսօրվա իշխանության հետ։ Նրանք, այն որ Ադրբեջանի նախագահը անձամբ բացահայտ պահանջում եւ պատվիրում է իրենց գիտնականներից ստեղծել մի պատմություն, որը մեղմ ասած ճիշտ չէ, սուտ է պարզապես, ինչ կլինի հետագայում, քանի որ մի օր կարող է այս իշխանությունը փոխվի եւ ադրբեջանցիները բախտը բերի եւ նրանք նորմալ ղեկավարություն ունենան։ Ինչ կլինի դրանից հետո, եթե նրանք հասկանան, որ արդեն քանի տասնամյակ անկախ պետություն ունենք, բայց պատմություն առ այսօր չենք ստեղծել։ Դե իսկ սկզբանե պետք է ընդունել, որ կան աշխարհում հին ազգեր եւ նոր ազգեր։ Սա շատ լուրջ, ուրեմն բարդույթ է, երբ բոլորն ուզում են ուրեմն ներկայանալ որպես հին ազգ։ Սա այս ուրեմն կարծրատիպից պետք է հրաժարվել եւ այդ քաղաքականությունը, որ վարում է Ալիևը, ես ասեմ, որ դա նոր չէ, դա խորհրդային քաղաքականությունն է, որը իրենք որդեգրել են, որովհետև դեռ խորհրդային միության տարիներին ստեղծվեց այդ կեղծ պատմագիտությունը։ Ես նշեմ, որ 1932 թվականին ստեղծվեց մի ցուցակ, այսպես կոչված մշակութապես հետամնաց ազգությունների ցուցակ, որտեղ իհարկե հայերը եւ վրացիները չհայտնվեցին, բայց հայտնվեցին ուրեմն կովկասյան թուրքերը, հետագայում ադրբեջանցիներ անվամբ։ Խորհրդային միության փլուզումից հետո այս նոր ուրեմն իշխանությունները Ադրբեջան, նրանք շարունակեցին այդ քաղաքականությունը, որտեղ դա իրենց շատ ձեղնտու էր եւ դա ստեյության շատ իրենց համար խելացի քաղաքականություն էր, հա։ Այո, այսօր ադրբեջանական իշխանությունները շարունակում են դա եւ նրանք նույնիսկ անցած տարի ապրիլին, 2011 թվականի ապրիլին Իլհամ Ալիևը ակադեմիայում ուրեմն ունեցավ մի հանդիպում, որտեղ ասեց, շատ շնորհակալ եմ, որ դուք իմ ասացներին հետեվեցիք եւ որ դուք ապացուցեցիք, որ այդ հողերը մերն են եւ այլն, այսինքն այդ ամբողջը ցուցումով ուրեմն իրականացվում է եւ նրանք ուրեմն դա գրում են։ Հիմա ինչ կարող է լինել, եթե ինչպես դուք եք ասում, նորմալ իշխանություն Սա մի քիչ, գիտեք, ինչ է նշանակում նորմալ իշխանությունը։ Այսինքն ամեն մի իշխանություն պետք է լուծի մարտահրավերը, որը կա տվյալ պետության ազգի առջև։ Հիմա այս կերպով լուծվում է այս խնդիրը։ Հաջորդ իշխանությունը, եթե օրինակ նրանք որոշեն, որ պետք է ճիշտ պատմություն գրեն, հա, իմ կարծիքով այստեղ շատ լուրջ հոգեբանական ուրեմն վայրիվերումների, հա, դեգերումների նոր փուլի առջև կկանգնի հանրույթը, որը կհասկանա, որ ինքը այնուամենայնիվ հին ազգ չէ եւ պետք չէ ուրեմն անդադար ամբողջ աշխարհին այդ մասին բարձրաձայնել եւ հայտնվել ըստ էության ծիծաղելի վիճակում, հա, եւ այս ինքնության փնտրտուքը ինքնըստեյության անընդհատ սեյսմիկ գոտիներ է ստեղծում նաև հասարակության գիտակցության մեջ եւ երիտասարդության հատկապես։ Օրինակ ադրբեջանական դպրոցական դասագրքից մեկում ես մեջբերում եմ գրքի մեջ, այնտեղ ուրեմն ներկայացվում են թուրքերը, պարսիկները եւ խմբագիրը դասագրքի փակագծում գրվում է թուրքերից հետո ադրբեջանցիներ, հետո պարսիկներ, նույնիսկ փակագծում ադրբեջանցիներ։ Հիմա դուք պատկերացրեք աշակերտը ինչպես կարող է մարսի այդ նյութը, այսինքն իր գիտակցության մեջ հասկանալի չի, այնուամենայնիվ եթե թուրքեր են, ինչու են ադրբեջանցիներ, եթե պարսիկներ են, ապա նորից ինչու են կոչվում ադրբեջանցիներ, այս ամբողջը բացատրել է պետք, որպեսզի ուրեմն կարողանան հստակ պատկերացնել իրենց պատմությունը։ Ցավոք սրտի նրանք շարունակում են կեղծել եւ խորհրդային այդ ժողանգությունը ուրեմն շարունակում է մինչեւ այսօր։ Ես առանձնապես հույս չունեմ, որ երկրի իշխանությունները ուղղակի կհրաժարվեն դրանից, որտեղ նրանք քաղաքական խնդիր են լուծում։ Վերջին հաշվով իրենց արժի։ Այսինքն նաեւ հաջորդ իշխանությունները միևնույնն է այս գիծը կպաշտպանեն։ Բարի, ես առաջարկում եմ հենց անցնենք ռեպորտաժին, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Բարեկամներ, ես հիշեցնեմ, մենք խոսում ենք Թամարա Վարդանյանի հետ, նա ադրբեջանագետ է, վերջերս հրատարակել է մի չափազանց հետաքրքիր գիրք, որը թարգմանաբար, գիրքը ռուսերենով է, թարգմանաբար այն նշանակում է, կթարգմանվի այսպես, ադրբեջանցիներ՝ մի անավարտ էթնիկ նախագծի պատմություն։ Դիտենք ռեպորտաժը, որը պատրաստվել է հենց գրքի թեմայի, սյուժեի հիման վրա, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։
1936 թվականին խորհրդային միության առաջնորդ Իոսիֆ Ստալինը Ադրբեջանի խորհրդային հանրապետությունը ներկայացնող անձանց իր չակերտավոր տարակուսանքն է հայտնում փաստի արդի, որ Հայաստանում ապրում են հայեր, Վրաստանում վրացիներ, իսկ ահա Ադրբեջանում չգիտես ինչու բնակվում են թուրքեր։ Այս խոսքերը ապացուցող փաստաթղթերը ի թիվս պատմական այլ աղբյուրների տեղ են գտել ադրբեջանագետ Թամարա Վարդանյանի «Ադրբեջանցիներ միանավարտ էթնիկ նախագծի պատմություն» գրքում։ Ռուսերեն հրատարակված գրքի շնորհանդեսը օրեր առաջ տեղեր ունեցել Մոսկվայում։ Գրքում տեղ գտած այլ հետաքրքիր փաստերից մեկն էլ զրույց է կովկասաբնակ թաթարի հետ։ 19-րդ դարի վերջին ապագա ադրբեջանցին չի կարողանում պատասխանել, թե ինքը ով է։ Մեկ մուսուլման, մեկ թուրք, երբեմն էլ ներկայանում է իր ցեղի անունով։ Այժմյան Ադրբեջանում բնակվող տարբեր ժողովուրդներին վերջին 200 տարիների ընթացքում քաղաքական նպատակներով ներշնչել են իրանական, ապա թուրքական արմատներ ունենալու կեղծ փաստեր։ Ավելին 20-րդ դարի սկզբին ադրբեջանի տարածքում բնակվող ժողովուրդները իրար տարանջատել են միմիայն կրոնական սկզբունքով, չունենալով ազգային բնորոշում։ Դավիթ Սարգսյան, Arnews։ Ինչ եք կարծում, այդ ինչ տեսակի ժողովրդի հետ մենք գործ ունենք եւ արդյոք կարող ենք մենք ամբողջ աշխարհին բացատրել ի վերջո, որ մենք գործ ունենք ոչ թե հայ-ադրբեջանական, այլ քաղաքակրթություն բարբարոսներ սահմանագծի հետ։ Այո, շատ հետաքրքիր հարցադրում արեցի։ Երբ ասում են Իլհամ Ալիևը հերոսացնում է կամ հերոսի կոչում է տալիս նրան եւ այլն, մենք մտածում ենք, թե դա Ալիևի, ասենք, գործողությունն է, բայց մենք պետք է նայենք հասարակությանը։ Եթե հասարակությունը ընկալում է Սաֆարովին որպես հերոս, մենք պետք է խոսենք արդեն հասարակության մասին, որտեղ հասարակության գիտակցության մեջ նորմերում դա անկալելի է, ուրեմն կացնահարումը, քնած սպայի կացնահարումը կամ քնած մարդու կացնահարումը, կարևոր չի նայ, որ ազգի ներկայացուցիչն է, ուրեմն դա նորմալ է ընկալվում։ 1956 թվականներին էլ այս հանրույթը դեռ չձևավորված նույն վայրագությամբ էր իրականացնում հայերի կոտորածները։ 1905 թվականի փետրվարի 6-ից 9-ը 3 օր Բաքվում անընդ մեջ հայկական կոտորածներ ընթացան, որի արդյունքում եւ սկսվեց այդ հայ-թաթարական ընդհարումները։ Այսինքն դա բնորոշ էթնիկ վարքագիծն է, ոչ քաղաքական, որում խոսքը դու ասենք 100 տարվա, 100 տարի առաջ այդպիսին էին, ինչու պետք է այդ 100 տարին պատմության համար դա ակնթարթ է։ Մինչև վերջին արձանը մի ակնարկ ու արդյունանում, վերջերս այդ Սաֆարովի հետ կապված իրադարձությունների ժամանակ մենք որոշեցինք հաշվել վերջին ընդամենը 3 տարվա ընթացքում կացնով քանի մարդ են սպանել կամ սպանության փորձ է կատարվել Ադրբեջանում եւ պարզապես ապշել էինք, որտեղ խոսքը 21 դեպքի մասին էր եւ ընդ որում հենց Սաֆարովը արդեն եկավ Ադրբեջան, դրա հաջորդ օրը, դրա հաջորդ օրը էլի կացնով մարդիկ էին իրար սպանել։ Էթնիկ վարքագծի մի մասնակցի մասն է, այո։ Եվ վերջում ես կցանկանայի ձեզ նաև հարցնել, կարծեմ վերջերս Մոսկվայում տեղի ունեցել ձեր գրքի շնորհանդեսը, ինչ եք կարծում, ինչ պետք է անի Հայաստանը եւ հատկապես գիտնականները, որպեսզի այն փաստերը, որոնք որ շարադրված են ձեր գրքում, այս աղբյուրների հիման վրա, ռոպագանդվեն եւ բացատրեն աշխարհին, թե մենք իրականում ում հետ ենք հարևան եւ ինչ պետք է անել։ Այո, օգոստոսի 30-ին Մոսկվայում Argumenti Facti, ուրեմն այդ սրահում տեղի ունեցավ գրքի շնորհանդեսը եւ մեծ աղմուկ եղավ, ուրեմն գրեցին տարբեր թերթեր լրատվամիջոցներ։ Ես կարծում եմ, որ գիրքը պետք է հետագայում նաև անգլերեն թարգմանվի, որպեսզի այն շարունակի իր այսպես աշավ իր խոսքը գիտական շրջանակներում, որովհետև օրինակ Արևմուտքում այդքան էլ տեղյակ չեն, թե պետ մեր հայ պատմաբանները նույնպես գրում են, ասում են, բայց մենք պետք է ավելի ակտիվ լինենք, անշուշտ։ Անշուշտ մենք պետք է գրենք, տարածենք, նույնիսկ անվճար բաժանենք, եթե հարկն է։ Այ օրինակ ադրբեջանցիները ինքնաթիռներում, տարբեր սրահներում Մոսկվայում բավական ակտիվ են, շատ ակտիվ են։ Նրանք ուրեմն իրենց, այսպես ասած, ադրբեջանական համայնքի դիասպորայի, հա, այս փյուրքի մասին թերթեր են հրատարակում, տարածում են Մոսկվայում ամեն քայլափոխի, նույնիսկ սովորական բանկերի, եթե դուք մտնեք, դուք կարող եք պատահական ուղակի տեսնել այդ թերթերը, գրքերը, որոնք անվճար դրված են, կարող եք վերցնել։ Ուղակի լցված է Մոսկվան հատկապես։ Դա համարժեք պատասխան տան հենց գիտական առաջին հատին։ Անշուշտ, անշուշտ, անշուշտ։ Ես կարծում եմ, որ գիրքը անհրաժեշտ է նաև անգլերեն թարգմանել, որովհետև որպեսզի անգլերեն ուսալեզուն թերթողը նույնպես ծանոթանա այս աշխատությանը։ Իհարկե ուսալեզուն թերթողներին արդեն ծանոթ է, որովհետև Մոսկվայում բավականին արագ վաճառվեց, գիտեք, 3 ամիս ընթամենը, հա, հունիսի սկզբներին դուրս եկավ վաճառ, այսօր արդեն մենք խոսում ենք տպականակի, ուրեմն ավարտի մասին, այսինքն 1000 տպականակով գիրքը լույս է տեսել եւ այսօր արդեն ճունենք, շատ քիչ քանակով մնացել է։ Շնորհակալություն ձեզ մեր հրավերը ընդունելու համար։